Գիտեք, երբ որ մենք այսպես հաճախ անուններ ենք տալիս, Չարենց, Շիրազ, Խաչիկ Դաշտենց, Պարույր Սևակ եւ այլ եւ այլ, հաճախ այն էլ այս վիճակում, այս իրավիճակում ոչ այնքան նրանց ժառանգությունը ստեղծածը նկատի ունենք, այլ կեցվածքը, ըմբոստ էին, չէ՞, այդ մարդիկ, այն էլ այն ռեժիմի դեմ էին ըմբոստ։ Ամենածանր ռեժիմի հետ։ Ահա, բա մենք նրանց ժառանգներն ենք ախր, այսպես պիտի պահեինք, գրկաբաց պիտի ընդունեինք հակահայ, չհայ ուժին, հələ մի մեծ ստվար զանգված էլ դաշինքի մեջ մտներ հետները։ Գետինը մտնելու բան է սա ախր։ Հասկանում եք ինքը ոնց արեց։ Աղքատացրեց ժողովրդին, քաոս մտցրեց ժողովրդի մեջ, բոլորը իրար ատում են։ Այնպիսի ատելության մթնոլորտ է մեր ժողովրդի մեջ, ու դուք երևի տեսնում եք այդ մեդիա հարթակներում, չկա այդպիսի պետություն, այդպիսի ազգ, որ բոլորը իրար հայոյեն։ Մարդիկ կորցրել են իրականությունը, մարդիկ մոռացել են, որ իրենք հայի ծնունդ են։ Այս առաջի հերթին մենք պետք է հաղթարենք։ Մենք վախը պետք է հաղթարենք։ Այն որ ասում ես, ուր հասանք մենք, էլի։ Մենք վերջը տեսել ենք, որ 8 տարի առաջ այսպիսի բան չկար ու չէր կարող լինել, չէ, մեր երկրի ու ժողովրդի հետ։ Դրա համար շատ լուրջ պիտի մոտենանք բոլոր հարցերին։